Ընդհանում ես տեղեկացված չեմ։ Իսկ այսօր ԿՊՆ-ում քննարկվելու է այդ հարցը, որովհետև քննարկել տեղեկություն կա, որ այսօր վարչության նիստը լինելու եւ կրկին այդ թեման է քննարկվում։ Ես վարչության անդամ չեմ, տեղեկ չեմ։ Վարչության օրակարգից կարծում եմ այլ հանձնված կդիմեմ։ Խմբակցության նիստը այսօր տեղի չի ժողովուրդ։ Ունեմ 5 րոպե շանակ, բոլորից կպատասխանեմ։ Վարչության անդամ չեմ, չգիտեմ վարչության նիստին ուրա թե չէ, որտեղ որ վարչության նիստին նա ես չեմ մասնակցում, հետեւաբար տեղյակ չեմ։ Խմբակցության նիստ այսօր նախատեսված չէ։ Իսկ երեք եղել է արտահերթ։ Սենց եկեք հերթով գնանք, հա։ Իսկ երեք եղել է արտահերթ նիստ, որտեղ նաև անդրադառնալ։ Ինչի նիստ։ Վարչության, եթե վարչության դեպի կլինեք։ Չէ, պարտադի չի տեղյակ, նա մանկերս տեղյակ չեմ։ Երեք արտահերթից ընդհանրապես եղել է, օրակարգը ինչ ա եղել, բացարձակ տեղյակ չեմ։ Ես պատասխանեցի ձեր հարցերին, նաև նույնպես եմ ասում, տարբեր ձևերով հարցադրումներն անում եմ, ասում եմ, չկա նման բան։ Ինքներդ եք կարծում եք, որ Անդրանիկ Քոչարյանը պետք է հեռանայ հանձնաժողովի նախագահի պաշտոնից, օրինակ նաև այն առումը, որ ըստ էության չի կարողացել վերահսկել այն լսումները, որոնք տեղի ունեցան, եւ օրինակ որոշակի սխալ վերադասավորումներ արել, թեկուզ դատախազին նստեցրել է վերևում։ Կան արդյոք պատճառներ, որ ինքը չպետք է։ Ես քիչ առաջ զեկուցում եմ իմ նախագիծ, որ ըստ էության վերաբերում էր հենց իրավապահ մարմինների ղեկավարների, որոնք տարեկան մեկ անգամ առնվազն գտան խորհրդարան, եւ իմ խոսքում էլ նշեցի, որ հենց այդ նույն խորհրդանական լսումները ցույց տվեցին, որ այս նախաձեռնությունը պահանջված է։ Այսինքն իմ դիրքորոշումը կարծում եմ ձեզ պետք է պարզնել լսումների վերաբերյալ։ Այսինքն դուք հերքում եք, որ Անդրանիկ Քոչարյանի հետ կապված ԿՊ-ում որոշակի գործընթացներ կան, եւ ըստ մամուլի տեղեկությունների նա որոշ պատգամավորների հասցեին, այսպես նարկոբարոն անգամ, այսպեսի հայտարարություն։ Ինձ այս բանը միշտ հետաքրքրել է եւ արդից օգտվել է, էլի որ ասում եք ըստ մամուլի հրապարակների, բացի ձեզանից էլի մի հատ ինչ որ այլ մոլորակում մամուլ կա, հիմա այդ մամուլ որ ասում եք կամ փայլակն ա գրել, կամ դուք եք գրել, կամ դուք էլ թերթերում եք աշխատում։ Ասեք որտեղ ով ա գրել, օրինակ կարող ասեք, տեսեք շողիկը լուր հետևում, եթե շողիկն ա ասել, ասեք շողիկն ա ասել, շողիկն ա ասել։ Հիմա դուք էլ եք գրող, գիտեք որ բոլորը մնալու են իրենց աղբյուրները։ Դե նկատուն եմ մի 10 լրատվ միջոց կանգնած եք, ասում եք ըստ մամուլի, ըստ մամուլի ասեք, էլի։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ասում եմ, չկա իմ կողմից նման բան, որ ես որևէ տեղ դիմասին եմ պարոն Քոչարյանին պաշտոնից ցրկեմ, չկա նման բան, ժողովուրդ։ Բայց առհասարակ դուք չէ ամբողջը հենց Անդրանիկ Քոչարյանի անձի շուրջ, օրինակ ոչ թե ձեր նշանակում, այն ինչ որ մի բան կա, չէ՞, որ մեզ ամեն ինչը սկսվել է։ Դե գիտեք ինչ կա, ինձ թվում է, որ մի քիչ մամուլը հետ սքրոլ անենք, մի ամիս առաջ էլ այլ անձի ենթադրյալ վերաբերել։ Պարբերաբար փոխվում է, չգիտեմ, ինչ որ դրանից առաջ կարողա պարոն Աղազարյանի թեմա լիներ, այդ թվում ձեր կողմից, այլ պարբերաբար արդյոք պարոն Աղազարյանը մարդ կդնի մանդատը, կամ արդյոք պարոն Քարամյանը վարկ դիման։ Այդ թեման անցավ, հիմա անցել ենք պարոն Քոչյանի։ Սա ավարտը։ Իսկ հնարավոր է վարկը քննարկվի ոչ թե նրան հանձնաժողովի նախագահի պաշտոնից հանելու։ Ո՞ն վարկը նրանց։ Անդրանիկ Քոչարյանի։ Ո՞ր վարկը։ Դե ըստ օրինակ այդ հայտարարությունների հետքերի Քոչարյանը իր թիմակիցների հան Ես որքանով որ տեղեկացված եմ, այդ էլ լսել եմ երի ձեր կողմից հարցադրումներից, մեր խմբակցության քարտուղարը հայտնել է, որ կա կարգապահական վարույթ լսումների մասով, միայն այդքանը գիտեմ։ Միայն լսումների մասով։ Ինքը այդքան մասին ա բարձրացնել, ես այդ գիտեմ։ Այսինքն խմբակցությունում Անդրանիկ Քոչարյանի աշխատանքի հետ կապված քննադատություններ, դժգոհություններ չկան։ Ես խմբակցության անունից որևէ բան չեմ ասի, որտեվ նման քննարկում տեղի չի ունեցել, առանցին պատգամավորների հետ էլ, որպես այդպեսին շփվում եմ, բոլորի հետ եմ շփվում։ Ժողովուրդ ջան, ինձ թվում է ումից ինչու պետք է դժգոհ լինեմ։ Այսակ ձեր օպերատորն ասում է, դա դժգոհ։ Ես դժգոհություն չունեմ քաղաքացիական պայմանագրի խմբակցության որևէ պատգամավորի, որովհետև դժգոհ լինել քաղաքացիական պայմանագրի խմբակցության որևէ պատգամավորից նշանակում է դժգոհ լինել ինքդ քեզ, այսինքն ինչ տարբերություն ունի։ Այդ ինքնակնդատության նիստը ինչի մասին է, եթե բոլորը գոհ են, օրինակ ասում են ինքնակնդատություն, անօգնություն, ինչպես, եթե բոլորը ամենից շատ լավ է, ի՞նչն է ինքնակնդատել, եթե դուք օրինակ
քաղաքականությունների եւ ծրագրերի շարունակական, այսպես ասած, աշխատանքով հետեւողական առաջ տանելով։ Այդ դրանից ավել էլ միասնական մենք չենք միավորվել, որ չգիտեմ, բանանենք այլ երկրում ինչ որ բան, մենք միավորվել ենք թիմը, ունենք ծրագիրը, ծրագրով առաջ ենք գնում։ Եթե ծրագիրը կարողանում ենք առաջ տանել, ինձ թվում է դա լավագույն ցուցիչն է, որ կա միասնություն։ Դուք դիմում որպես այդպեսին չեք ներկայացրել Անդրանիկ Քոչարյանին հանձնաժողովից հանելու վարկը քննարկելու։ Այդպեսի ես նորից պատասխանում եմ եւ չեմ հիշում արդեն որտեղ անգամ։ Ես որևէ դիմում, որևէ տեղ, մաքի գլխավոր քարտուղարին կրնի, չգիտեմ, քաղաքացիական պայմանագիր գործակցությանը կլինի, վարչությանը կլինի, վարչության առանձին անհատների կլինի, խմբակցությանը կլինի, խմբակցության 70 այլ պատգամավորներին անգամ ես ինձ էլ չեմ ուղարկել, չկա նման նամակ, որ ես առաջարկել եմ, որ պարոն Քոչարյանին կամ որևէ մեկին զբաղեցրած պաշտոնից որևէ վարկի համար զրկելու չկա։ Ես ճիշտ ասած համաձայն չեմ, որ ես նկատեցի, որ վերջերս էլ այլ պատգամավորներին եք մոտեցել, իանցել եք, ասում ինչի անդա ձեր անունը շրջանառվում։ Ձերը հատկապես է շրջանառվում։ Իսկ դուք նիստում պարոն Քոչարյանին որևէ կերպ անդրադարձել եք այդ ինքնակնդատության նիստում։ Ես ասացի, որ նիստի վերաբերյալ ըստ էության դա մեր ներքին նիստն է, որը մեկնաբանություն չեմ տալիս, կարող եմ երկրորդ էլ արչապետի գրառմանը, որ այո, այդպես բավականին հետաքրիր անողոք քննադատական նիստատեղի ունեցել։ Ես որևէ մեկին։ Ես բայց ով ասաց, որ ես խոսել եմ, որ մի հատ էլ կադրերում երևում է, որ ելույթ եք ունենում, բայց ելույթ չեք, հարցան ունեցեք, հա։ Նկա, հարցան ելույթ եք հնչեցու։ Չէ, ես որևէ մեկին չեմ անդրադարձել, չեմ խոսել։ Ես ասում եմ, շնորհակալ։